Հարգարժան պարոն նախագահ, նախարար, հարգելի Պետեր, շատ ուրախ եմ գտնվել այստեղ և շատ շնորհակալ եմ ձեր ընդունելության հրավերի համար։ Այս այցը հաջորդում է նախորդ աշնանը ձեր Երևան կատարած այցին և իսկապես արդյունքն է 1.5 տարի առաջ միասին ձեռնարկած մի ճանապարհի, ճանապարհ, որը կոչված էր հաղթահարել առկա մարտահրավերները, նորովի սկսել հայ-հունգարական հարաբերությունները, հարաբերություններ, որոնք հիմնված են պատմական ջերմ փոխադարձ համակրանքի վրա, հարաբերություններ, որոնք հիմնված են ընդհանուր արժեքների վրա, և իսկապես սրտանց ուրախ եմ արդեն տեսնել այս գործընթացի արդյունքները։ Մենք, ինչպես նշեցիք, պայմանավորվել ենք դիվանագիտական ներկայացուցիչներ բացել մայրաքաղաքներում, Բուդապեշտում և Երևանում, այսօր մենք խոսում ենք արդեն ռեզիդենտ դեսպանությունների մասին, մենք այսօր միասին ստորագրեցինք երկու երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև քաղաքական խորհրդակցությունների վերաբերյալ փաստաթուղթ, տնտեսական համագործակցության վերաբերյալ փաստաթուղթ, փաստաթուղթ, որ նախատեսում է միջկառավարական հանձնաժողովի ստեղծում, մենք վերջերս ունեցել ենք նաև տնտեսական ընդհանուր կոնֆերանս, որտեղ մեր բիզնես ներկայացուցիչները նաև հնարավորություն են ունեցել խոսելու հնարավոր նոր համագործակցության մասին։ Իհարկե, չենք կարող չկարևորել մարդկանց փոխայցելությունները և մարդկանց միջև ուղղակի կոնտակտները, և այս առումով իհարկե կիսում եմ ձեր կողմից հաղորդված կարևորությանը վիզերի կողմից Երևանի և Բուդապեշտի միջև հաստատվող ուղիղ չվերթների մասին։ Ես վստահ եմ, որ այս չվերթը բավականին պոպուլյար կլինի և հայ զբոսաշրջիկների կողմից և հունգարացի զբոսաշրջիկների կողմից։ Իհարկե, մեր հարաբերություններում չափազանց կարևոր է նաև և առհասարակ միջազգային հարաբերություններում տնտեսական փոխգործակցությունը, և ես ուզում եմ ձեզ ևս մեկ անգամ տեղեկացնել և նորից հանրության հետ ևս մեկ անգամ խոսել Հայաստանի կողմից միջազգային տնտեսական ծրագրերի կարևորության հասկանալու և այդ միջազգային տնտեսական ծրագրերի մաս լինելու ցանկության մասին։ Ես ուզում եմ խոսել նաև Խաղաղության խաչմերուկ հայկական նախաձեռնության մասին, սա մի նախաձեռնություն է, որը նախատեսում է ապաշրջափակել բոլոր տրանսպորտային և ոչ միայն տրանսպորտային հանգույցները, կապերը, ենթակառուցվածքները մեր տարածաշրջանում, հարավային Կովկասում, ինչը հնարավոր կդարձնի դյուրացնել ուղևորա և բեռնա փոխադրումները և ծառայությունների փոխադրումները արևելքից արևմուտք, այդ թվում և Հայաստանի Հանրապետության տարածքով, և նույն համատեքստում մենք դիտարկում ենք նաև Հայաստանի կողմից վերականգնվող էներգիայի մատակարարմանը, Եվրոպական Միության անդամ երկրներ կան այդ մասին կոնկրետ նախաձեռնություններ, ծրագրեր, որոնք դեռ քննարկման կամ արդեն կսկսվեն գտնվել իրականացման փուլում, և ահա Հայաստանը իհարկե ցանկություն ունի մաս կազմել այս բոլոր նախաձեռնություններին։ Նաև ուզում եմ ասել, որ կա մի երկրորդ գործոն, որը չափազանց կարևոր է տնտեսական բարգավաճման և փոխգործակցության համար, դա խաղաղությունն է, և ուզում եմ ևս մեկ անգամ օգտվել առիթից և վերահաստատել Հայաստանի Հանրապետության հավատարմությունը Հարավային Կովկասում երկարատև կայուն խաղաղության հաստատմանը։ Մենք կառուցողաբար ներգրավված ենք բանակցություններում, որոնց նպատակն է վերջնականապես կարգավորել հարաբերությունները հարևանների հետ, մասնավորապես Ադրբեջանի հետ, վերջնական երկարամյա հակամարտությանը։ Կան մի շարք սկզբունքներ, փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչման և սահմանազատման վերաբերյալ Ալմաթայի 1991 թվականին դեռևս ստորագրված փաստաթղթի և դրան մարզանագրված, ամրագրված սկզբունքների հիման վրա, արդեն նշեցի ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին, և հուսամ մոտ առաջիկայում այստեղ ևս արդեն շատ կոնկրետ արդյունքներ կարողանանք արձանագրել։ Անշուշտ թվարկածս այս հարցերը բացի երկրում և տարածաշրջանային ձևաչափերի մաս են կազմում նաև Հայաստան-Եվրոպական Միություն օրակարգի։ Դուք գիտեք, վստահ եմ, որ մենք էական օրեն և նշանակալի օրեն մոտեցնում ենք
մի գործընթացի մեջ ենք, որը այականորեն նշանակալորեն մոտեցնում է Հայաստանի Հանրապետությունը Եվրոպական Միությանը և Եվրոպական Միությունը Հայաստանի Հանրապետությանը, և մեր օրակարգում մեր սեղանին է, երկրորդ սեղանին է այս պահին նախաձեռնությունների մի նոր փաթեթ, և մենք այստեղ մեծապես հույս կդնենք և կհենվենք Եվրոպական Միությունում նաև Հունգարիայի առաջիկա նախագահությանը և վստահենք, որ հարցերը և նախատեսվող ծրագրերը շոշափելի քայլերով առաջ կգնան նաև ձեր նախագահության ընթացքում։ Կրկին շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ ձեր ընդունելության համար, վստահ եմ, որ այս այցը, ինչպես և նախորդիվ ձեր այցը Երևան, իրականում թույլ տվեց ևս մեկ շոշափելի քայլ առաջ կատարել մեր հարաբերությունների զարգացման գործում։